Այսպես լավ է։ Գնացի, բացի։ Ինչքան ժամանակ եք Ամերիկայում։ Ամերիկա մի տարի դու։ 5 տարի ապրելով Ամերիկայում։ Պետք է գումար ծախսել ու Հայաստանում տուն, Երևանում տուն առնել։ Հետո քո պլանները ո՞նց է գնալու ես այդ Հայաստանում ապրել։ Ես օրինակ քայեմ որ վստահ եմ որ ես շուշուտ եմ գնալու գամ, իմ համար կարևոր է ոչ թե գնալու Հայաստանում բանը, որանոցի մեջ ապրեմ։ Դե կարաս տուն ունենաս Հայաստանում օգտագործես իրան որպես բիզնես։ Հիմա վախենալու է վարձերը։ Գրեք կոմենտներում ձեր կարծիքով Հայաստանում պետք է տուն առնել, թե չէ, եթե վաղուց արդեն ապրում եք Հայաստանից դուրս, Ամերիկայում կամ Ռուսաստանում գրեք։ Մնաց։Հիմա մենք եկել ենք Գլենդել, տեսեք ամենամեծ պլյուսը իհարկե, ես ինչի եմ սիրում Կալիֆոռնիան ու ինչի եմ սիրում Լոս Անջելեսը, ես եղանակի ու կլիմայի համար, որ այսօր ինչ օր է, հունվարի 26-ն է, տեսեք ինչ հիասքանչ եղանակ է, բայց ասում եմ չշեղվենք թեմայից. Կարենը RED Invest Group-ի ամերիկյան մասնաճյուղի տնօրենն է։ Այսօր Երևանում տները Լոս Անջելեսի գների են դարձել ու շատերի մոտ կարող է հարց առաջանալ, ինչու ես պետք է այդքան գումար ծախսեմ ու Երևանում բնակարան գնեմ, եթե կարող եմ օրինակ այդ գումարով կանխավճար դնելով Լոս Անջելեսում բնակարան գնեմ։ Այդ ձեր կարծիքը չափազանցված կարծիք է, շատ այդպես համատության մեջ շատ են ասում Լոս Անջելեսի գներին հասել, Լոս Անջելեսի գներին հասնելու համար առավելազան 3-4 անգամ պետք է դանդաղ Առաջին հերթին փողը միշտ արժեզրկվում է իր ժամանակի ընթացքում, իսկ անշաշգույքը ընդհակառակը արժևորվում է, դրանով հիմնավորվում է, որ պետք է անշաշգույք գնել, քան թե փողը բարձի տակ պահել։ Պետք է անշաշգույք գնել ընդեղ, որտեղ որ գները աճում։ Այսօր միջինում ինչքան գումար է պետք Երևանում բնակարան գնելու համար։ Նախ խոսքը սկսեմ սրանից, որ եթե ասում ենք միջին ցածր կամ բարձր գնային սեգմենտ, դա ամենևին չի նշանակում, որ դրանք որակապես միմյանցից տարբերվում են։ Որակը սեյսմակայունությունը մեր առաջարկող շենքերի հիմնականում բարձր է ու լավնա, լավ ճարտարապետներ են դրանց վրա աշխատած, շինարարներն էլ շատ բարձր վարկանիշ ունեցող կազմակերպություն են։ Գինը կախված է համայնքից, իր տեղակայումից։ Smart City-ն Բագրևանդ թաղամասում է գտնվում, այստեղ գները բավականին մաչելի է, 100-ից 120,000-ի սահմաններում երեքսենյականոց բնակարան, շատ լավ բնակարան, շատ լավ կողմնորոշումով, արևային դիրքերով, բավականին մրցունակ մենք նախագիծ ունենք, Շուշի Փելեսնա դա։ Շուշի Փելեսը մեծ բնակելի համալիր է, լավ հագեցած հասարակական սպասարկման անշարժգույքերով իր առաջի երկրորդ հարկերում գտնվում է Աջափնյակ թաղամասում, Երևանի նորակառույց բոլոր ճանապարհների հենց սրտում է գտնվում, այսինքն հյուսիս հարավի հարևանությամբ, Դավթաշենին միացնող աշտարակի խճուղու հարևանությամբ։ Սա շատ ձեռնտու է մարդկանց առնելու համար, քանի որ կառուցապատողները հիմնականում առաջարկում են սենց տարբերակներ, որ գումարը մաս-մաս վճարեն մինչև շինարարության ավարտը։ Այսինքն, քանի որ վարկ վերցնելու խնդիր չկա, հնարավոր է, որ առանց վարկ կառուցապատողին մաս-մաս վճարի։ Bridge-ի համալիրը, Bridge-ն շատ եմ հավանում։ Ճարտարապետն Արեք Սարգսյանն է, շատ իր ոչ ակնհայտ երևում է հերվից։ Շենքը հագեցած է տարբեր հարմարավետություններով, օրինակ, այո, մարզասրահ, դուրսը բաց լողավազան, բիզնես զոնա, էլեկտրամեքենաների կայման հրապարակով, շատ հագեցած շենք է այդ առումով։ Միջինականաց բնակարան։ Օրինակ, ստեղ երկու սենյականոց բնակարանները 120,000-ի սահմաններում, 110-ից 130 մինչև։ Շատ լավ գինա, հաշվի առնելով, որ այս շենքում երկու սենյականոցները բավականին մեծ են։ Օրինակ, Երևան քաղաքում
հիմնականում երկուսենյականոց բնակարանների մակերեսները տատանվում է 55-ից 65-ի սահմաններում, ստեղ երկուսենյականոցները հաստում են մինչև նույնիսկ 90 քառակուսի մետր։ Բավական մեծ է տարածքը։ Իսկ եթե խոսենք ավելի ճոխ տարբերակների մասին, օրինակ արև բնակելի համալիրը, որը որ կառուցվում է 33 թաղամասում, շատ ուժեղ տեսարանով դեպի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, դեպի Արարատ լեռ, դեպի Հանրապետության հրապարակ։ Օրինակ էլի 3 սենյականոցի վրա օրինակ բերեմ, 3 սենյականոց բնակարանը ստեղ կարելի առնել 315-ից 330 000-ի սահմաններում։ Այսօր Երևանում մարդիկ իրենց տունը եւ բնակարանը վարձով տալիս են մոտավորապես Լոս Անջելեսի գներով։ Սա դարձել է բավական եկամտաբեր բիզնես մարդկանց համար, ու դրա համար էլ Երևանում, Հայաստանում տուն բնակարան գնելու հարցին մարդիկ նայում են նաեւ այս տեսանկյունից, որպեսզի միանգամից տուն կամ բնակարան գնեն, վերանորոգեն եւ լավ գումարով վարձով տան։ Ես գիտեմ, որ դուք ունեք տարբերակ, դա վարկ ձևակերպելն է, ընդ որում վարկ ձևակերպել գտնվելով Ամերիկայում հայաստանյան խոշոր բանկերում։ Բոլորին թվում է, որ դա շատ հայտարարակ բարձր տոկոսներ են լինելու։ Ինչպես է սա իրականացվում։ Ցանկացած շենքի, նորակառուց շենքի ֆինանսավորող բանկը, կամ լինում է մի բանկ, կամ լինում է երկու բանկ, այդ բանկերից մեկը կամ երկուսն էլ առաջարկում են վարկ։ Ու բանկերի համար այսօր նշանակություն չունի, թե որտեղ է գտնվում գնորդը։ Կարևորը, որ հայ լինի։ Ես միջին ասված ցուցանիշներ հիմա ասեմ, դոլարային վարկի դեպքում 30% կանխավճար, 10-ից 15% տոկոսադրույք տարեկան ու 10 տարի մարմնի ժամկետ։ Ամերիկա բնակ հայերի համար դոլարային վարկը դա շատ գրավիչ է, որովհետև դրամի արժևորումից, արժեզրկումից կախված չեն լինում իրենք երբևէ, այսինքն իրենք վերցել են դոլարով վարկ, դոլարով էլ մարում են կատարում։ Երկրորդ կարևոր հանգամանքը տոկոսադրույքն է, որ 10-ից 15% դա էլի մրցունակ տոկոսադրույք է, ուրիշ արժույթների դեպքում կամ հայկական դրամի դեպքում այդպես չի, ավելի բարձր է, ու մենք գիտենք, որ այսօր ԱՄՆ-ում էլ արդեն վերաֆինանսավորման տոկոսը բավականին բարձրացել է, հիփոթեքների տոկոսը էլի բարձր է։ Պետք է հաշվի առնենք նաև մի հատ կարևոր հանգամանք, որ օրինակ, եթե ես առնում եմ 120,000 դոլարանոց տուն, տվեցի 30% կանխավճարը, այն մնացածը իմես նշած պայմաններով մարում կատարելու համար, ես ծախսել եմ ամսական մոտ 1000 դոլար գումար, իսկ 1000 դոլար գումար ցանկացած Ամերիկա բնակ հայ վստահ են, որ կարա ինքը ծախսի ու տուն ձեռք բերի Հայաստանում, որը որ աստիճանաբար կաճի գինը, որը որ հնարավոր է վարձակալությամբ տա, քանի դեռ նա չի ապրում այդ տանը։ Ամերիկայում գտնվելով Հայաստանում տուն կամ բնակարան գնելու գործընթացը RED Invest Group-ը բավական հեշտացրել է, բարձրացրել է, դրա համար ձեզ պարտադիր չէ գնալ հասնել Հայաստան, դուք կարող եք ընդամենը երկու անգամ գալ Glendale-ում, Central փողոցի վրա գտնվող այս շենքը։ Առաջին այցելության ժամանակ դուք գալիս եք, ընտրում եք բնակարանի այն տարբերակը կամ տան այն տարբերակը, որը որ հարմար է ձեր ճաշակին, ձեր նախասիրությունը եւ ամենակարևորը ձեր գրպանին։ Կատարում եք ամրագրումը եւ ստանում եք գնման գործընթացի հետ կապված ամբողջ ինֆորմացիան։ Երկրորդ անգամ, երբ որ գալիս եք RED Invest, այդ ժամանակ արդեն դուք բերում եք ձեզ հետ բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, նոտարով լիազորում եք ձեր վստահված անձին, ընդ որում այդ վստահված անձը կարող է լինել ձեր ծանոթը, բարեկամը, ընկերը Հայաստանում կամ էլ հենց RED Invest Group-ը։ Սա լրիվ անվտանգ է, որովհետեւ այս դեպքում դուք լիազորում եք RED Invest Group-ին կամ ձեր ընկերոջը, բարեկամին միայն անշարժ գույքի գնման համար, հետեւաբար որևէ ռիսկ այս դեպքում չկա։ Ընդ որում նշեմ նաև մի կարևոր բան, դուք անհրաժեշտություն ունեք գնալ, գտնել նոտար եւ առանձին նրա հետ այդ ամբողջ թղթաբանական գործընթացները հաստատման անել։ Այդ ամբողջ գործընթացը հնարավոր է կազմակերպել հենց այստեղ RED Invest-ում։ Եթե դուք որոշել եք անշարժ գույքը գնելու համար վարկ ձևակերպել, ապա սա եւս բավականին պարզեցված գործընթացը, ձեզ անհրաժեշտություն չկա գնալ հասնել օրինակ Երևան, ընդհանրապես հայաստանյան բանկի վարկային բաժինը ձեզ հետ կապ է հաստատում բարբերաբար վիդեոզանգերի միջոցով։ Այն որ կարող ես դիմել ինչ որ ընկերության, որը կլինի վստահելի, որը ունի տարիների պատմություն ու քո փոխարենը դա ամբողջ գլխացավանքի հարցը կլուծի, հիասքան չէ, բայց հենց որ այդ խոսակցությունը սկսում է պատտվել ընտանիքի անդամների շրջանում, Հայաստանում հայտնվում է պարզա մի ընկեր, բարեկամ, ծանոթ, որը որ ասում է, քեզ պետքա դիմել ուրիշ ընկերություն, արի ես քո փոխարեն քո տունն էլ կգտնեմ, այդ գործարքը կանենք, ավելի էժան կլինի։ Հետարքիր ստատիստիկա ունենք, ովքեր որ դիմում են բարեկամին, որ ասում է, ինչ գործ ունես, բան, արի ես ախ կանեմ, բան, այդ մարդը երբեք տուն չի էլ առնում այնտեղ, որտեղ բացական էմոցիաները շատ ալին։ Ինչի մեզնից օգտվել, մեր փորձը, մեր ֆիլտրած նախագծերը արդեն իսկ վկայում են նրա մասին, որ մեզ պետք է վստահել, կարելի է վստահել։ Մեր RED Invest-ի պատմության ընթացքում վաճառել ենք ավելի քան 3500 անշարժ գույք,
դա բավականին մեծ է, 14 թվականից մինչև հիմա ենք գործում, դա բավականին մեծ թիվ է, օրենսդրական լուրջ փոփոխություններ կա, առաջ ոնց էր կարծվող շենքից բնակարան էին գնում, բայց դա կադաստրում չէր գրանցվում, ու շատ բոլորս լսած կլինենք դեպքեր, երբ մի տունը բոլորի վրա հնարավոր էր վաճառել, ասենք 10-20 հոգ, բայց հիմա անհնար է դա, երբ որ ես գնման իրավունք եմ ձեռք բերում ինչ-որ բնակարանի նկատմամբ, դա բացառվում է ուղղակի, որովհետև կադաստրում գրանցվում է։ Այդ այնքան է հավանական, որ կսխալվեն, ինչքան որ ես սովորական իմ տունը կառուցված արդեն տունը մեկը գա առնի, ասենք, այդքան է դրա հավանականությունը, այսինքն 0։ Մենք երբ որ նախագիծ արեդ ինվեստը վերցնում, որ պետք է արդեն դրա վաճառքով, դրա մարքեթինգով զբաղվի, որոշում կայացնելու առաջին քայլը լինում է արդյոք արժի այդ կառուցապատողի հետ գնալ փոխհարաբերության։ Այսինքն մենք էլ ենք մի հատ ֆիլտրում, որ հաշվի ենք առնում կառուցապատողի անցած ճանապարհը, կառուցապատողի հեղինակությունը, իհարկե շատ-շատ բաներ ենք անում, իր փաստաթղթերին փաթեթն ենք ուսումնասիրում, անհրաժեշտության դեպքում outsource տալիս ենք իրավաբանական ընկերություններն են մի հատ լավ ֆիլտրում, հասկանում ենք այն հայերեն ասած ուղղնուծուծը, նոր վերցնում ենք, որ դրա վաճառքը իրականացնենք։ Այսինքն ավելի պարզ ասած, եթե մարդը գալիս է ձեզ մոտ եւ դուք իրեն առաջարկում եք X քանակի կառուցապատողի տարբերակներ, դուք արդեն մի էտապով ֆիլտրած, այո, արդեն դա ֆիլտրած մեջներից, ոնց որ վստահելիները վերցրած։ Շատերը այստեղ ապրելով փորձում են ինչ-որ փոքրիկ կամ բիզնես ստեղծել Հայաստանում, կամ փորձում են իրենց բիզնեսի մի մասը այնտեղ նաև շարունակել զարգացնել, եւ տարածքների առումով դա իհարկե հետաքրքրություն է առաջացնում, ինչ տարածքն են, կան արդյոք հնարավորություն ոչ թե տուն գնել, այլ բիզնես տարածք, որտեղ կարողանաս բիզնես անել։ Այո, մեր նորակառուց շենքերի մեծ մասը առաջին հարկում ունեն հասարակական նշանակության անշարժ գույքեր, օրինակ մեր մեծ կոմպլեքսներից մեկի Շուշի Փելսի բնակարանների քանակը 1054 է, պատկերացնում եք 1054 բնակարան ունեցող կոմպլեքսում դու ունենաս մի հատ հասարակական նշանակության անշարժ գույք, խանութ կլինի, դեղատուն կամ չգիտեմ ատամնաբուժան եւ այլ, որ այդ ամբողջ մասան, այդ մարդկանց այդ մեծ քանակը քեզնից է օգտվելու, դա բավականին լավ ներդրում է։ Ունենք շատ խոշոր այսօր Հայաստանի ամենախոշոր բիզնես կենտրոններից մեկի վաճառքի բացառիկ իրավունքը էլի պատկանում է RED Invest Group-ին, այդ խոշորագույն բիզնես կենտրոնի անունը Dalan Technologies է, բավականին մեծ, բավականին լուրջ կառույց է, հագեցած ամեն ինչով, նույնիսկ մենք հիմա Ամերիկայում նմանատիպ բիզնես կենտրոններ չենք տեսնում, եթե Downtown-ի մի քանի բիզնես կենտրոնները հանենք, այստեղ չկա տենց նմանը, չկա։ Ես փոսում եմ ձեզ կոմենտներում, եկեք գրեք ձեր կարծիքը, արդյոք ապրելով Ամերիկայում, Ռուսաստանում, Եվրոպայում, մի խոսքով Հայաստանից դուրս, արժի եւ պարտադիր է տուն գնել նաեւ Հայաստանում, թե օրինակ գնացել ես քո Ամերիկան, այնտեղ էլ տուն գնիր եւ ապրիր։ Եթե դուք որոշել եք անշարժ գույք գնել Հայաստանում կամ առաջիկայում պատրաստվում եք նման որոշում կայացնել, կարող եք ձեզ մոտ պահել RED Invest Group-ի կոնտակտները, որովհետեւ իրենց միջոցով անշարժ գույք գնելը Հայաստանում մաքսիմալ պարզեցված եւ արագացված գործընթաց է դարձել, ինչպես նաեւ նրանք ձեզ կօգնեն, որպեսզի դուք ընտրեք այն տարբերակը, որը ամենաշատն է համապատասխանում ձեր պահանջմունքներին, ձեր ճաշակին, ձեր նախասիրություններին եւ իհարկե ձեր գրպանին։ Հիմա տեսնում եք էկրանին կազմակերպության հեռախոսահամարը, իսկ այս վիդեոյի նկարագրության մեջ ես կթողնեմ նաեւ ընկերության Instagram-ի էջը, հասցեն եւ կայքը։ Մի խոսքով, եթե ուզում եք անշարժ գույք գնել, կարող եք դիմել իրենց եւ էլ չանհանգստացնել Հայաստանում ապրող ձեր ընկերներին եւ բարեկամներին։ Մի մոռացեք նաեւ, որ անպայման պետք է լայքեք այս վիդեոն, որպեսզի օգնեք ինձ ակտիվացնել իմ YouTube-ի ալիքը, կոմենտներում լինել ակտիվ եւ իհարկե սեղմել subscribe կոճակը ու բաժանորդագրվել, եթե դեռ դա չեք արել։ Եթե արդեն բաժանորդագրված եք, սեղմեք զանգակը, որպեսզի առաջինը իմանաք, երբ ես ձեզ համար վիդեո եմ տեղադրում։ Ու մի կարեւոր բան էլ, այս տարի ես որոշել եմ նվերների առումով առատաձեռ են լինել, հենց դրա համար էլ այս վիդեոյի կոմենտներում եւս անցկացնելու ենք խաղարկություն։ Անպայման կոմենտներում թողեք մի մեկնաբանություն եւ մեկ շաբաթ հետո ես այդ մեկնաբանություններից կընտրեմ որևէ մեկին եւ փոքրիկ նվեր կուղարկեմ այստեղից, Լոս Անջելեսից։